Կարծում եմ առաջիկա 4 օրերը վարակի տարածման առումով վտանգավոր են լինելու, որովհետև հանգստյան օրեր են ու մեր տեղեկություններով մասնավորապես ուսումնական տարվա ավարտի հետ կապված որոշ խմբեր միջոցառումներ են նախատեսում լոկալ։ Մենք թեպետ ուսումնական հաստատություններին այս առումով զգուշացրել ենք, որ նման միջոցառումներ չիրականացվեն, բայց այդպիսի տեղեկություններ ունենք և հիմա նույնպես աշխատանք ենք տանում այդ ուղղությամբ, բայց օգտվելով այս հնարավորությունից ուզում եմ կոչ անել, հորդորել, նաև պահանջել ուսումնական հաստատություններից, որ զերծ մնան և ծնողական խորհրդների զերծ մնան նման միջոցառումների կազմակերպումից առաջիկայում։ Մենք ասել ենք, որ վերջի զանգի հետ կապված, այո, դա մեր շրջանավարտների կյանքում շատ կարևոր միջոցառում է, և մենք խոստացել ենք, որ համավարակի հաղթահարման և հնարավորություններ ունենալ դեպքում մենք մեկ օր կնշանակենք և ամբողջ պետությունում կնշենք այդ օրը և միասին այդ օրը կնշենք, բայց հիմա պետք է զերծ մնալ և խստագույնս պահպանել պարետատան որոշումները և առողջապահության նախարարության ցուցումները։ Առաջիկա 4 օրերը այդ առումով կարևոր են լինելու, և ես կխնդրեմ նաև սրբավայրերի հետ կապված, պարոն վարչապետ, անցած նախորդ շաբաթը մասնավորապես Սպիտակի Սուրբ Հովհաննես մատուռի մոտ հսկայական կուտակումներ են եղել, և սոցիալական ցանցերում մամուլում այդ նկարները կան, ես կխնդրեի, որպեսզի ոստիկանությունը նաև այստեղ հսկողություն իրականացնի և առնվազն թույլ չտանք նման կուտակումներ, որովհետև դրանք դառնում են մեծ աղբյուրներ վարակի տարածման համար։ Շատ լավ, այդտեղ պետք է դպրոցների տնօրենների և համայնքի ղեկավարների վրա դնել պատասխանատվություն, և հետագայում տեղեկատվությունը, երբ որ մենք կհավաքենք, թե որտեղ են, ովքեր են նման միջոցառումներ արել կանոնների խախտմամբ, պետք է, կարծում եմ, դա որոշակի կոնկրետ հետևանք ունենա դպրոցների տնօրենների և համայնքների ղեկավարների հետագա գործունեության գնահատականի վրա։ Իհարկե ոստիկանությունը այդտեղ պետք է որոշակի հսկողական դերակատարում ունենա, և նաև մենք պետք է այդ օպերատիվ տեղեկատվությունը տիրապետենք, թե ովքեր են, որ կանոններին չեն ենթարկվում։ Համեցեք, պարոն Սարգսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մենք 3 օր առաջ արդեն հայտարարությամբ հանդես ենք եկել, որով քաղաքացիներին հորդորել և կոչ ենք անել զերծ մնալ ինչպես ուխտագնացություններից, այնպես էլ արշավների կազմակերպումից, խնջույքների և առհասարակ մասսայական միջոցառումների կազմակերպումից։ Այսօր ևս մենք հայտարարություն ենք տարածել, որով որոշակի առումով հստակեցրել ենք ուխտագնացությունների վայրերը, մենք փորձել ենք եկեղեցու միջոցով ճշտել այն վայրերը, որտեղ որ քաղաքացիները ունեն կան հստակ օրեր, որով որ օրերին քաղաքացիները կատարում են ուխտագնացություններ, և համացանցում առկա է եղել համապատասխան իվենտ, այսպես ասեմ, որում նշված են եղել արշավների օրեր, և մենք դրան նույնպես անդրադարձել ենք, իսկ այն վայրերում, որտեղ մենք ունենք տվյալներ, որտեղ կարող են տեղի ունենալ նման միջոցառումներ, արդեն իսկ նախատեսված են, որ կլինեն վերակարգեր, որոնք իրավական գնահատական կտան կազմակերպիչներին և այցելուներին, իրենց գործողություններին։